Չինարարության բարեկարգման վարչությանը զգողական 48, զեկուցել Հանրապետության հրապարակում. Իսկ կները կաբովյան պուրակի մրցույթից ինչ կա։ Կաբովյան պուրակի մրցույթը ամսի 22-ին է բացվում, բայց Սայատնովայի այդ ռոռոկման ցանցի նախագծի մրցույթը չի կայացել, նա պետք է նորից մրցույթ։ Շատ բարի։ Շինարարության բարեկարգման վարչությանը զգողական 48, զեկուցել Հանրապետության հրապարակի մետրոյի քարի շինության հիմնանորոգման շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Մրցույթը կայացել է պարոն քաղաքապետ, բանակցություններն են կայացել, հիմա անգործության փուլում է։ Իսկ կազմակերպությանը ասել եք, չէ՞, ով որ, չգիտեմ, որ հաղթել է, որ Հանրապետության հրապարակի հարակից տարածքն է, նշանավոր տարածք է, նորմալ պետք է աշխատանքներ իրականացնի, գլխառադ չպետք է անեն ու նմանատիպ բաներ, զգուշացրել եք իրենց։ Այո, տեղեկացրել եմ պարոն քաղաքապետ։ Շատ բարի, երաշխիքները ներկայացրել են։ Դեռ ոչ, այդ փուլում անգործության փուլում է, երաշխիքները ներկայացնի, որ պայմանագիր կնքեն։ Շատ բարի, զգուշացրեք, որ եթե հանգարցակի մի բան նենց չգնաց, իրանց ստուգող էլ է գալու, էլի ստուգի մի հատ այդ բոլորին, ձեզ էլ հետը։ Եթե մի բան նենց չեղավ, այդ բանկային երաշխիքը շատ արագ քաշելու ենք մենք, շատ արագ։